Ողջույն։ Արցախի նախագահի սեպտեմբերի 12-ի հրամանագրով ստեղծվել է հանրային խորհուրդ։ Վերջերս էլ հաստատվել է հանրային խորհրդի կազմը։ Այսօր Սիվիլնետը զրուցելու է հանրային խորհրդի նախագահ Արմեն Գևորգյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գևորգյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ձեզ շնորհակալություն, հրավիրելը։ Սկսենք սկզբից, պարոն Գևորգյան, ինչպես է ծագել այդ գաղափարը հանրային խորհուրդ ստեղծելու։ Ընդհանրապես հանրային խորհուրդը մի երկրին, Արցախ աշխարհին, ավելի շատ պետք է, ավելի շուտ ստեղծեին, ավելի շուտ պետք է լիներ, որպեսզի կարողանայինք այն սխալները, որ արել մինչև հիմա, չլիներին սխալները, ինչին հասցրեինք։ Բայց եւ այնպես սկզբնական միտքը ծագել էր մի քանի հասարակական կազմակերպություններով, մենք մի հատ նամակ էինք պատրաստում, որ մեր այս նոր ստեղծված բնակարանային կոմիտեին, որ ժողովուրդը բողոքում էր, ինչ-որ լավ չեն աշխատում, այս մեկը մի սկզբնական այդ բանը հերթաթուցակների մասով, այս մեկը մեկ, մի նամակ էինք պատրաստել 7-8 հասարակական կազմակերպությունով, ուղարկել բնակարանային կոմիտե, որպեսզի բնակարանային կոմիտեի գից ստեղծի հանրային վերահսկողական խումբ, որպեսզի այդքան այդ տոնները, այդ հերթաթուցակները բերեն հանրության կողմից վերահսկվեր, ու մեզ առաջարկեցին, որ պատասխանեցին, որ դա այս պայմանությամբ հնարավոր չի, հետո մենք հանդիպեցինք պետնախարար Արտակ Բեգլարյանին, պետնախարարը ասեց, որ պետնախարարության գիծ ենք տանելու, նրանից հետո մեր երկրի նախագահը արդեն Դիմեցկյան ինքը ասեց, որ դա կստեղծվի ըստ համանդրության համապատասխան կետի նախագահի կինս որպես խորհրդակցական մարմին։ Մինչև այդ 21 թվականին օգոստոսին էր դա, որ մենք սկսեցինք այդ գործողությունները անել, 21 թվականին նոյեմբերը մեր, որ արդեն որոշեցինք, թող 8 հասարակական կազմակերպություններ համագործակցության համաձայնագիր կնքեն ու համատեղ գործունեության, հանրային գործունեության տավալելու գլոբալ հարցերում։ Համաձայնագիրը կնքեցինք, հանրային ներկայացվեց նպատակները, բանը, ու մեր այդ համագործակցության գլխավոր նպատակներից մեկը համագործակցության արդեն մեջ նշված էր, որ պիտի ստեղծվի հանրային խորհուրդ։ Այսինքն, գաղափարը մի քանի հասարակական կազմակերպություններին է եղել, հետո այդ գաղափարը փոխանցել է իշխանությունը։ Նայեք, ուրեմն գաղափարը համաձայնագիրը կնքելուց, գաղափարը այդ գաղափարն էր բանալիս, որ համաձայնագիրը կնքեմ համագործակցության, այդ գաղափարը միտքը, որ գլխավոր նպատակներից մեկը դա է։ Ու նայից հետո արդեն սկսեցինք ճանապարհային քարտեզ մշակել, ոնց հասնենք դրան։ Ճիշտ է, տարուց ավել ժամանակ է մեզ պահանջել, որպես մենք պայքարում ենք համակարգի դեմ, ես մեկի դեմ, եմ մեկի դեմ։ Այսինքն իշխանությունը խանգարող, այո, չէին ցանկանում։ Խանգարող, ոչ թե չէին ցանկանում, իրենց դա պետք չէ երևի այն ժամանակ, ու դա խանգարող հանգամանքներ շատ կային, դարը, ասեմ, մեր մեջ էլ կար, մեր կնքած այդ հասարակական կազմակերպությունների մեջ, չեմ ասում օքեյ, բայց կար մարդիկ, որին խանգարում էին։ Ոմանք դա այդքանը հաղթահարեցինք, սկզբից 8-էր, հետո դարավ 12, հետո դարավ 18 հասարակական կազմակերպություններ, ու այդ հասարակական կազմակերպությունը որոշեցինք, որպեսզի այդ բանում հանձնաժողովների բաժանենք, մի քանի 6 հատ հանձնաժողով ընտրեցինք ու սկսեցինք աշխատել այդ ուղղություններով։ Մենք մի քանի ծրագիր ենք ներկայացրել նախագահին հասարակական հիմունքներով, թե պաշտպանության անվտանգության առումով, թե տեղեկատվական անվտանգության առումով, թե կրթական ոլորտի եւ մյուս առումով ներկայացրել ենք, ու մի երկուսի պատասխան ստացել ենք, մեկին պատասխանը դեռ չեն տվել։ Նայց հետո արդեն վեր նախագահը տեսա, որ մենք աշխատում ենք, հա, նկատեց էլի մեր դողություններով աշխատում ենք, առաջարկություններ եւ հանդես եք գալիս ոչ միայն քննադատությունով, այլ առաջարկություններ եք հանգեցրել։
Am քննադատում եք, համ առաջարկություն անում, որ այսքան ռեսպանը կարելի է լուծել, այս գնալ այս ճանապարհով։ Ինչպես էի քննադատում զանգվածային լարտան։ Քննադատում էինք սխալները, որ կար, քննադատում էինք սխալները ու առաջարկում էինք այն բաները, առաջարկում էինք, որ կարելի է այս ձևի գնալ, ճիշտ ստայա։ Քննադատել նամակով էինք ներկայացնում։ Նամակով, հա, դե մենք այդ միտինգների բանի, բանը ունենք, էլի, որ հիմա այդ ժամանակը չի, որ գնանք այդ ճանապարհով։ Պարոն Գևորքյան, որոնք են լինելու հանրային խորհրդի հիմնական գործառույթները։ Այս պահի դրությամբ, քանի որ հանրային խորհրդը գործում է նախագահի կից հասարակական հիմունքներով, մենք ոնց որ պետք է ընտրությունները կարգը, ոնց որ հաստատված ընտրությունները կատարեցինք, սկզբից նախագահ մեր առաջարկությունով, մեր հարթակի, ստեղծած հարթակի առաջարկությունով հաստատեց 8 հոգուն, նրանից հետո հաստատվեց կանոնադրությունը կառավարության կողմից, համաձայն կանոնադրության պիտի ձևավորվի, արդեն իսկ ձևավորվել է 6 թվով 6 հանձնաժողովներ, որոնք ընդգրկվել են բոլոր ոլորտները. Այսինքն արտաքին հարաբերությունների ոլորտ, հանձնաժողով, կա կուրթության գիտության սպորտի հանձնաժողով, կա պետաիրավական բանի հանձնաժողով, ֆինանսաբյուջետային, պաշտպանություն, անվտանգություն, քաղաքացիական հասարակության զարգացման գծով մեր հանձնաժողով կա, որտեղ ընդգրկված են մեր ընդհանուր սաղ ոլորտները, ամեն հանձնաժողով իր ոլորտները ունի, իրանք զբաղվելու են հարցերով։ Օրինակ ինչ են անելու։ Երեք նախագահ արդեն իր խոսքում ասեց, երևի այսօր ցույց են տալու բանան, ասեց, որ հանրային վերահսկողությունը 1, երկրորդը այս պահի դրությամբ իշխանություն, հասարակություն, ժողովրդի մեջ կապը համայացը չկա, մենք փորձելու ենք վերականգնենք այդ կապը, այդ կապով օղակենք դառնալու, այդ բացը լրացնելու ենք, ու մեր օրակարգում այս պահի դրությամբ հանրաժողովները արդեն սկսել են աշխատել, պլանավորել իրենց գործունեությունը, մինչև ամսվա վերջը ևի պատրաստ կլինի, ու այդ հաստատված պլանը հաստատվելու է, հաստատված պլանը արդեն սկսելու է գործունեությունը, սկսելու եք շրջաններից, համայնքներից, հանդիպումները ժողովրդի հետ, ներկայացնելու եք այն, ինչ հանրային խորհրդի ինչի համար ստեղծվել, ինչ ենք ուզում, ինչ ճանապարհով ենք գնալու, բացի դրանից առաջարկելու ենք ընդհանուր համայնքի ժողովրդին ընտրել իրենց կողմից հարգված, բայց ոչ համայնքի ղեկավարի, ոչ քարտուղարի, հարգված ինչ որ մարդ, պատվիրակ ենք պանանելու, այսինքն ընտրենք իրենց, որպեսզի այդ պատվիրակը տվել համայնքի հանրային հնչողության բոլոր հարցերը ներկայացնի հանրային խորհրդին, հանրային խորհրդն էլ ընդհանուր ուղեղային կենտրոն է ստեղծելու, հանրային խորհրդի կենտրոնը տեղեկատվական անվտանգության և վերլուծական ուղեղային կենտրոնը ենք ուզում ստեղծել, որպեսզի բոլոր այդ հարցերը այդ ուղեղային կենտրոնը ուսումնասիրվի, վերլուծվի, եզրակացություն հայտնի, առաջարկություն պատրաստվի, հետո արդեն ներկայացնենք նախագահի հաստատման։ Պարոն Գևորքյան, ճիշտ եմ հասկանում, որ հանրային խորհրդը զուտ խորհրդատվական կառույց է։ Այո, դա մեր սահմանադրության վրա այդ ձևի կառավարած, նախագահի իրավունքով վերապահված, նախագահի կից ստեղծել խորհրդատվական մարմիններ, հենց այդ բանի հիմքով էլ ստեղծվել է հանրային խորհրդը։ Այդ դեպքում, երբ խորհրդատվական կառույց է, ինչպես է այն վերահսկողությունը իրականացնելու, եթե մեխանիզմներ չունի։ Մեխանիզմները մենք այս երեք նախագահին մենք հարց տվել ենք, նախագահը ասի, մենք ինչ լիազորություններ ենք տալու, ասում ենք, նայած ոնց եք աշխատում։ Այսինքն նախագահն է մեզ այդ լիազորություններ տալու, երևի առանց ինչ-որ մի որոշումով կամ հրամանով, հա, որպեսզի մենք կարողանանք այդ իրավունքները օգտագործել։ Այսինքն ենթադրենք, միտեղ կա խնդիր, կոռուպցիա կա, դուք այդ հարցի մասին բարձրաձայնում եք, բայց ոչ մի մեխանիզմ չկա հակազդելու, ինչ է լինելու այդ դեպքում, պարզապես խորհուրդ եք տալու և վերջ։ Նայեք, եթե կա խնդիր, ապա խնդիրը լուծման ձևներ կա,
անհնարին է լուսման դեմ չլինի։ Բայց միայն պետք է ուսումնասիրել, նույնիսկ ասում, եթե կան խնդիր, պիտի ուսումնասիրես քննարկման առարկա դարձնել այդ բանը, հա, խնդիրը։ Վերլուծել, գտնել ճիշտ ուղղությունը, հա, ճիշտ առաջարկությունը ու ներկայացնել։ Ու դա սա լինելու հանրային։ Սա հանրային, եթե արունը հանրային խորհուրդ է, սա լինելու հանրային։ Ոչ մի բան ժողովրդից չեք թաքցնելու։ Այսինքն հրապարակային բնույթ է։ Անպայման։ Իսկ կայք նախատեսում եք։ Անպայման։ Օրինակ դուք ասում եք, որ ամեն խնդիր իր լուծելու մեխանիզմ ունի, բայց շատ դեպքերում այդ լուծումը ձեր չի տալիս։ Դրա համար էլ այդ լուծումը չի գտնվում։ Ես դրա համար եմ հարցնում, եթե շատերին, պատգամավորներին, ինչինոյնիկներին այդ լուծումները դուր չի գալու, հակազդելու է իրենց շահերին, ինչպես եք լուծելու։ Այդ ես այս պայմանությամբ չեմ ուզում ինչ-որ բան, խորհուրդ կտամ այն բոլոր պաշտոնատար անդամ չինովնիկներին, որոնք աթոր են զբաղեցրել, պաշտոն են ստացել, որ պիտի ծառայեն ժողովրդին, այդ պաշտոնը, այդ բանը աթոր ծառայեցնեն ժողովրդին, իսկ այն մարդիկ, որոնք պաշտոն են զբաղեցնում կամ չգիտեմ աթոր են զբաղեցնում ու չեն ծառայում, նրանք պիտի պատրաստ լինի, որ հանրային խորհրդի համապատասխան հանձնաժողովը իրա դուրս մի նոր ծծելու է։ Պարզապես հրապարակային օրենքը քննադատելու եք։ Տարբեր ձևի լուծումներ կա։ Տարբեր ձևի կարելի է մարդկանց քննադատել, բայց նույնիսկ եմ ասում, սա ամեն ինչի պիտի լինի հիմնավորված։ Փաստաթղթային հիմնավորումներով։ Օդում ոչ մի որոշում, ոչ մի առաջարկություն չի լինելու։ Անցնենք հանրային խորհրդի կազմին։ Ինչ գզբունքով է ընտրվել հանրային խորհրդի կազմը։ Սա երևի առաջին դեպքն է, որ իշխանությունները ընդհանրապես չեն խառնվել։ Բոլորը կապում են, ասում են նախագահի կից է, այս մեկ է, մեկ է, մեկ է, այդ այս պայմանությամբ 25 հոգին էլ հասարակական կազմակերպությունների կողմից առաջարկված ներկայացուցիչներն են 8 հոգին էլ մենք էլի հասարակական մեր հարթակի կողմից ներկայացված անդամներն են նախագահան հաստատել։ Ոչ մի գործընթացում իշխանությունները չեն խառնվել ընտրությունների։ Երևի առաջին դեպքն է մեր երկրում, որ իշխանությունները չեն խառնվել, ընդհանրապես ընտրությունները չեն խառնվել։ Ընտրությունները ոնց որ ծրագրված է եղել, այն ձևեր ընտրվել են սա։ Բայց 8 հոգին նախագահանը չի ընտրել։ Չի ընտրել։ Մեր առաջարկությունով հրամանով նշարակել է։ Ինչ սկզբունքով եք ընտրել այդ 8 հոգուն։ Դու սա չափորոշիչները բանով մեր կանանդության մեջ կա, եւի ծանոթ եք, չէ՞, համադրանի չափորոշիչների ու մենք այն հայտարարության մեջ սա նշված է եղել, որ ինչ չափորոշիչներով մարդկանց անկուսակցական պետական պաշտոն չպիտի զբաղեցնեին։ Հասարակական ոչ թե կազմակերպության կողմից առաջարկված երաշխավորված անձին։ Չէ, դե այդպիսի անձին շատ կան։ Ասենք ինչպես եք նրանցից ընտրել այդ 15 հոգուն։ Փաստորեն ամայա շատերին ճանաչում եք։ Շատերին։ Շատերի հետ մի տարի տարուցավելա այդ հարթակում միասին գործունեություն ենք ծավալում։ Մեծ ամասնությունը այդ հարթակից է։ Մնացածն էլ այդ ընդհանրապես համաձայն են չափորոշիչները, որ նշված է բանում կանոնադրությունում ու դա անձի ապրած կյանքն է, փորձն է, գիտեմ, կրթությունն է, ամեն ինչը հաշվի առվել։ Մարդիկ պիտի, հանրային խորհրդը պիտի լինի ընձերի մարդիկ, որոնք կարողանան շփվել ժողովրդի հետ։ ժողովրդի կարծիքը իմանա, ժողովրդի կարծիքը բերել, վերլուծել ու հասցնել մեր իշխանությունների։ Հարգելի Գևորգյան, օրինակ ինչ որ երկրի փորձ ուսումնասիրվել է հանրային խորհրդ ստեղծելիս։ Ճիշտն ասած ես, հա, Ռուսաստանին եմ եկել, բանին, մեր Հայաստանին ուսումնասիրել ենք, քանի որ կանոնադրությունը հաստատում է մեր կառավարությունը, հա, մենք մեր կողմից առաջարկել ենք կանոնադրության բան ենք առաջարկել, բայց այս պայմանությամբ կառավարությունը իրանք մեր նախագահականում այդ կանոնադրությունը վերամշակել են, հաստատել են ու համաձայն այդ կանոնադրության այս պայմանությամբ արդեն բոլոր այն պլան ժամանակացույցով նախատեսված ընտրությունները, բոլոր այդ հանրաժողովների կազմավորումները արդեն կատարված են, այս պայմանությամբ հանրաժողովներն արդեն աշխատում են,
Չնայած տեղ չունենք, նստերատ գրասենյակ չունենք, այս պայադրությամբ փորձում ենք հավաքում են հանձնաժողովները, քննարկում են, պլանավորում են, որպեսզի նոյեմբերի սկզբին արդեն սկսեն աշխատել։ Ռուսաստանի փորձը չգիտեմ, բայց օրինակ Հայաստանի փորձը հանրային խորհրդի անիմաստ կառույցի համբավ է ստացել։ Մենք չենք նմանվելու իրանց։ Բավականին հնչեղ խանութներ ունեն հանձնաժողովները, պետաիրավական։ Այդ մասնագետները որտեղից է գտնելու, ինչ որ… Ուրեմն կա մեխանիզմ, այս հանձնակազմը ընտրել են 25-25 հոգի, բացի հանձնաժողովներից կանոնադրությունը թույլ է տալիս նաև ձևավորել ժամանակավոր աշխատանքային խմբեր, հանձնաժողովներ, նեղ մասնագիտական վերլուծություններ, եզրակացություններ կազմելու համար։ Նրանց աշխատանքը նույնպես հասարակական բնույթ է կրելու, այսինքն աշխատավարձ ստանալու են, թե չեն ստանալու, ինչպես է լինելու։ Այս պահեդությամբ ոչ մի աշխատավարձ չի նախատեսված, այդ նույն այդ մասնագետների էլի հասարակական հիմունքներով ալնելու, հետագայում կնայինք։ Մենք այս պահեդությամբ առաջարկությունով հանդես ենք եկել մեր սահմանադրական մեր բարեփոխումների հանձնաժողովին, միանույն ձևի մեր հարթակի կողմից 18 հասարակական կազմակերպությունների կողմից դիմել ենք ազգային ժողովի նախագահին, որպեսզի իրանք էլ իրենց կողմեն դիմեն սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովներին, մեր սահմանադրությունում համապատասխան կետը, հանրային խորհրդի մասին կետը մտցնելու և ամրագրելու մասին, դեռ պատասխան չենք ստացել։ Եթե ամրագրվում է, ապա հանրային խորհուրդը արդեն պիտի լինի ոչ թե այսինքն նախագահին կից հանրապետ խորհրդակցական մարմին, այլ արդեն սահմանադրությամբ ամրագրված, օրենսդրորեն հաստատված, օրենքի ուժով գործող առանձին մարմին։ Գնում ենք այն ճանապարհով։ Այսինքն այս մեկը արդեն, որ գնաց ենք նախագահին կից ենք ստեղծվել, զուգահեռ գնում ենք այն մեկ ճանապարհով, որպեսզի հետագայում լինի լիարժեք մարմին։ Բայց երբ որ նրանց աշխատավարձ չին նախատեսում նրանց համար, նրանք գալու են այդ մասնագետները աշխատելու են։ Այս պահեդությամբ, ասեմ ձեզ, ցանկացողներ կան, ու մեր իշխանություններն են մեզ աջակցելու այդ հարցում, անկախ մասնագետների, որոնք պետական պաշտոն չեն զբաղեցնում, հասարակական, ունենք շատ մասնագետներ ունենք, որոնք այսքան այս պայմանը թոշակ են անցել, բոլորին դիմելու ենք, բոլորին հրավիրելու ենք, որպեսզի մեզ հետ համագործակցեն, որպեսզի կարողանան ճիշտ որոշումներ ընդունել։ Իսկ Երևանից կամ դրսից նախատեսում եք մասնագետների հրավիրել։ Այո, օրինակ տեղեկատվական կան անվտանգության մենք վերլուծական այդ օղեղային կենտրոնի մասով մենք պատրաստում ենք, որպեսզի Հայաստանից էլ մասնագետների հրավիրել, ունենք մարդիկ, ծանոթներ, որոնք ցանկություն են հայտնել մեզ հետ համագործակցել։ Պարոն Գևորգյան, կխնդրեի վերջում առանձնացնեիք մեկ-երկու հարց, թե ինչից եք սկսելու հանրային խորհրդի ամենասուր հարցերը, որոնք են ձեր կարծիքով, որ պետք է սկսել։ Այս պայմանությամբ երկրի ինձևի դրության մեջ է, բոլորն է սուր, բոլորը։ Պաշտպանություն անվտանգություն, տեղեկատվական անվտանգություն ամենագլխավորն է։ Պարոն Գևորգյան, Արցախում մի քանի խորհուրդ կա, օրինակ բարձր թվայնացման տեխնոլոգիաների խորհուրդ, անվտանգության խորհուրդ, շատերը ձեզ քննադատում են, որ այս հանրային խորհուրդը հերթական փափուկ բարձ դնելու փորձն է։ Ինչ կարող եք ասել սրա մասին։ Ես կասեմ, որ մարդիկ սխալվում են։ Հանրային խորհուրդը այս մեր 30 տարվա մեջ միայն ժողովրդական մարմին է, որ ստեղծվել է ու աշխատելու է հանուն մեր ժողովրդի։ Դուք հիշում եք, որ 18 թվականին ինչ-որ ժողովրդական վերահսկողություն այսպիսի կառույց է ստեղծվել հետո։ Ես հիշում եմ, 18 թվականին ուզում էին ստեղծել հանրային խորհրդերի, ուրեմն ինչքան եթե չեմ սխալվում, կանոնադրություն, բանսա ամեն ինչը մշակված էր, արդեն պատրաստ էր, որ պիտի նախ մեր ժամանակ նախագահ Բակոն Սահակյան, որ ստորագրեր, բայց չստորագրվեց։
Ասեմ, իրանք սխալը նանում է, որ իրանք անսկսեցին զբաղվել մարդկանց ոչ թե հանրային հնչողության հարցերով, մեր գլոբա մեր բոլորի վրա, նրանք սկսեցին կենցաղային հարցեր լուծել, ու ամենամեծ սխալն էր դա էր, ու չստացվեց։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար, պարոն Գևորգյան։ Ձեզ շնորհակալություն։ Հիշեցնենք մեր հյուրներ հանրային խորհրդի նախագահ Արմեն Գևորգյանը։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ։